եթե ստորագրա հավաքով դա հնարավոր էր, մեր տղաները, մենք բոլորս, մենք հոգեկան խնդիրներ ունեինք, անորմալ էինք, կամ հիմար էինք, մենք գնում էինք կռվելու։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը բռնազավթաց հայրենադավերի խմբավորումը, Եվ ընդդիմադիր դաշտում գործող իրենց ընկերները ձեռք-ձեռքի տված աշխատում են Ռուսաստանին տարածաշրջանից հանելու ուղղությամբ։ Լուրջ է, ասեմ, այդ հակադարձողներից ես կտեսնեմ որևիցե մեկը, եթե ես չեի ուզում, կամ տղաները մեր եղբայրները չեն ուզում, մենք ինչ գործ ունենք մարտի դաշտում։ Դուք էիք ուզում, մենք չենք ուզում, հա՞։ Թե սերտիֆիկատով է այսօր Արցախի անկախությունը որոշվում։ Որևիցե ընտրություն այս իրավիճակում լինել չի կարող։ Որևիցե մի ընտրության հայրենադավերի հետ գնալ չի կարելի։ Երկխոսության հայրենադավերի հետ գնալ չի կարելի։ Հայրենադավերը պետք է մաքրվեն։ Այն ինչ որ կատարվում է այսօր բանակում, այդ կոնկրետ այդ 3000 հարցի տեստավորումը, դա դիվերսիա է։ Դա ակնհայտ դիվերսիա է մեր մարտական սպաների դեմ։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք մեկ առողջություն կոալիցիայի ղեկավար Գրիգոր Գրիգորյանին, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գրիգորյան, ընդամենը օրեր առաջ հայտնի դարձավ, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը եւ առողջապահության նախարարությունը Եվրամիության աջակցությամբ Հայաստանում ներդրել է իմուն պարեկ նորարական կրթական հարթակը, ընդ որում սա փորձնական է եւ արդեն կիրառել են 500 աշակերտի վրա եւ այն մաս է կազմելու հանրակրթական կրթական ծրագրի, ինչ կասեք այս մասին, որովհետեւ բավական ուշագրավ է, հա, արդեն աշակերտները ոգևորված ասում են, որ այն ինչ պատվաստումներ առաջարկվում է, պետք է պատվաստվել, սա պարտադրանքի տեսակ է, թե ավել ինչ որ վտանգավոր հիմքեր կան այստեղ։ Գիտեք, որ ճիշտն ասեմ, այն ձևաչափը, որում կիրառվում է, հա, այդ գործիքը, այսպես ասեմ, արդեն իսկ վկայում է նրա մասին, որ մեր բնակչությանը բավարար չէ, ենթարկեցին կլինիկական փորձարկումները, հիմա արդեն անցել են փորձարկումները կատարելուն մեր մատղարսերնդի վրա, երեխաների վրա։ Ես տեղեկացված չեմ, որքանով է այդ նորարարությունը կամ այդ գործիքը անցել փորձագիտական գնահատական, հա, նրա համար, որպեսզի չդիտվի, որ ես պատվաստումներին դեմ եմ, պետք է մի անգամ ևս ընդգծեմ, որ ինչպես ես միշտ իմ ելույթների ժամանակ ասում եմ, որ պատվաստումները դա թերևս ամենագործում կարելի ասել գործիքն է վարակիչ հիվանդությունների կանխարգելման համար, բայց նաև պատվաստը իմունոկանխարգելումը, երբ հայտնվում է չար և սև ձեռքերում, ինչպիսիք են մեր իրավիճակում, ինչպիսին է, ինչպես մեր երկրում է, նրանք կարող են դառնալ էթնոցիդի և ցեղասպանության գործիք։ Ուստի անկախ նրանից կլինի դա ԵՄ-ի աջակցությամբ, կլինի դա ԱՀԿ-ի և այլն, ես այս մեր պատմության այս փուլում անթույլատրել եմ համարում որևիցե մի պիլոտային փորձարկում, նա մանավանդ կախված իմունոկանխարգելման հետ, որովհետև դուք գիտեք, այսօր մեր բնակչության վստահությունը շատ արդարացիորեն նվազել է իմունոկանխարգելման, պետական իմունոկանխարգելման ծրագրի նկատմամբ, և դա ունի իր օբյեկտիվ պատճառները, որովհետև փաստացի այսօր մեր երկրում իշխանությունը բռնազավթաց հայրենադավների խմբավորման առողջապահական բլոկի համար պատասխանատու ենթախմբավորումը մի քանի անգամ արդեն ի ցույց է դրել, որ պատրաստ է ցանկացած հանցագործության ընդդեմ սեփական ժողովրդի, ընդդեմ մարդկության, եթե դուք հիշում եք այդ տխրահարճակ COVID-ի ժամանակ, հիշում եք, թե ինչպիսի լկտի, ինչպես կասեր դասականը, ստեր էին խոսում, փորձելով մեր բնակչությանը հրամցնել այն, ինչ որ նրանց պարտադրված է, այն, ինչ որ պատվիրված է, չեն խորշում
ոչ մասնագիտական հայտարարություններից ամեն տեսակի փորձում էին մոլորեցնել բնակչությանը, ամեն տեսակի խապկանքի էին գնում, շանտաժի էին գնում, ընդհուպ մինչև, չգիտեմ էլ, արդեն գործողությունների, որոնք իրենց մեջ, որոնք դեռ պետք է քրեայի իրավական գնահատական ստանան, եւ այդ ամբողջը հաշվի առնելով ես խիստ կասկածանքով մեղմ ասած շատ կասկածանքով եմ վերաբերում այս նախաձեռնությանը, նամանավանդ որ դուք ինչպես նշեցիք, երեխաները արդեն ասում են, որ բոլոր պատվաստանյութերը պետք է պատվաստվեն, այո, ես գտնում եմ, որ երեխաները չպետք է վախենան պատվաստանյութերից, երեխաները պետք է գիտակցեն, որ պատվաստանյութերը եւ իմունոկանխարգելումը առհասարակ կոչված է իրենց զերծ պահել վարակիչ հիվանդություններից, բայց ոչ մեր պարագայում, որովհետև նորից պետք է ասեմ, մեր երեխաները ևս պետք է գիտակցեն, որ այսօր առողջապահության ոլորտը հայտնվել է անաստված, անհայրենիք, հայրենադավ, ինչ-որ հանցավոր խմբավորման ձեռքում, որը կատարում է պատվերներ և չի խորշել կատարել նույնիսկ ցեղասպանություն օգտագործելով տարբեր միջոցներ, դա իմ անձնական կարծիքն է։ Այսինքն այն ինչ կիսատ մնաց COVID-ի ժամանակ, հա, պարտադրանքը չկարողացան լիովին կիրառել, հիմա արդեն դպրոցի ու կրթության միջոցով են փորձում հասնել սրան եւ այսպես ասած պարեկների ձեռքը կրակն ընկած ժողովուրդը հիմա այս իմուն պարեկից ինչ կարող է ակնկալել։ Գիտեք, առհասարակ ես ինչպես հասկանում եմ, նորություն չէ, որ մեր երկիրը արդեն 2009 թվականից կամաց-կամաց բռնել էր գաղութացման ճանապարհը, հիմա արդեն լիովին Մեծ Բրիտանիայի և Մեծ Բրիտանիայի ԱՄՆ-ի գաղութն է հանդիսանում, և այս ամբողջը, որ դուք տեսնում եք, որ աննախադեպ ոստիկանական համակարգ, այսպես կոչված ոստիկանական ուժեղացվում է, բանակը կազմակերպվում է, դա խոսում է նրա մասին, որ այսօր մենք դեֆակտո գաղութ ենք հանդիսանում, իսկ գաղութում խնդրում եմ չմոռանալ, որ ԱՄՆ-ն իր գաղութներում և Մեծ Բրիտանիան ևս իր գաղութներում բնակչության նկատմամբ մի շարք փորձարկումներ էր իրականացնում կլինիկական, հեռու չգնան Գվատեմալայում բնակչության 60%-ին փորձնական սիֆիլիսով էին վարակել և հոնորեա հիվանդությունով, և 60 տարի հետո ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման խոստովանեց, ասեց, այո, մենք շատ վատ բան ենք արել, ես ներողություն եմ խնդրում, բայց այդ ժողովուրդը, որը այնտեղ կոտորվեց, դա արդեն անցած պատմություն էր, ինչ էր պահանջում, ընդամենը մի հատ ներողություն խնդրել, հրապարակավ, իսկ թե քանի կյանք կորավ, քանի ընտանիք քանդվեց, ինչ էր տեղի ունեցան, դա արդեն պատմություն է, նույն սկզբունքով այստեղ է, և բոլոր այն ծրագրերը, նամանավանդ այն ծրագրերը, որոնք վերաբերում են մեր նախադպրոցական կրթական հաստատություններին, դպրոցական կրթական հաստատություններին հանդիսանում են գլոբալիստական այս այլասերված էակների հատուկ ուշադրություն, հատուկ հետաքրքրության կենտրոնում են, որովհետև ինչպես ես մի անգամ ձեր եթերում, եթե չեմ սխալվում, ասել եմ, նրանց հոգևոր հայրերից մեկը, Սորոսը, ասում էր, որ եթե դու ցանկանում ես գրավել երկիրը, դու պետք է կրթես դրա ժառանգներին, այսինքն նրանք անցել են լիովին այդ ծրագրին, նրանք փորձում են մեր երեխաներին ներարկել նրանց մտահոգելակերպի մեջ, մտածողության մեջ, ներարկել այն, ինչ իրենց պետք է, ես չեմ զարմանա, որ այդ նույն երեխաները վաղը մյուսօրը սեփական ծնողներին կարող է դատի տան, սեփական ծնողների վրա ձեռք բարձացնեն, բռնություն կիրառեն, եթե օրինակ դեմ լինեն պատվաստվելու, եթե առհասարակ, եթե այս խմբավորումը մնաց իշխանության, ասա միայն դուք հասկանում եք, այդ պատվաստումները, այդ կրթական ծրագրերը, այդ ամբողջը, դա ընդհանրապես մի կոմպոնենտ է, ես ձեզ ասեմ, որ այդ նույն UNICEF կոչվածի մանկահասակ երեխաների հետ հատուկ ստորաբաժանման աշխատանքի այդ բաժանման, այսպես հայրեն բանով ասեմ, պետը, որը գրում էր մեթոդաբանություն,
հատուկ ձեռնարկներ ինչպես է պետք երեխաներին մանկահասակ սովորեցնել։ Ընդամենը 3 տարի առաջ դատապարտվեց մանկապղծության համար, բանից պարզվա, որ նա շատ հայտնի սերիական մանկապիղծ է։ Եվ նման մարդիկ գրում են ձեռնարկներ, նման մարդիկ գրում են մեթոդաբանություններ, որոնք այս հայրենադավ խմբավորման առողջապահական և սոցիալական գծով պատասխանատու ենթախմբավորումները դրոշը ձեռքներին ամեն տեսակի քայլերի գնում են, որպեսզի առաջ տանեն։ Մարդիկ գումար են աշխատում, մարդիկ աշխատավարձ են ստանում։ Պարոն Գրիգորյան, բայց համաձայնեք, որ բավական անկեղծ և բացահայտ են գործում։ Հա, մարդիկ հայտարություն արել են, անում են հիմա այդ ծրագիրը, նույնը Միացյալ Նահանգների դեսպան, ընդամենը օրեր առաջ, հանրայինի եթերում, ասում են Արցախը Ադրբեջանի կազմում էլ կարող է լինել, և այսպես ասած չեն թաքցնում, այսպես մանևրում կամ ուղիղ հայտարարում են իրենց ծրագրերի մասին, մնում է աչքու ականջ ունենալ և տեսնել այս ամենը։ Գիտեք, այս ամենը ես ձեզ ասեմ, սա էլ է մեթոդաբանությունը, նույն այս հայրենադավ խմբավորման պարագլուխը, եթե դուք հետագծեք նրա խոսույթը, հա, այդ բարբաջանքը, դուք կտեսնեք, որ նա ի սկզբանե ամեն ինչ բացեի բաց չէր ասում, նա անուղակի էր խոսում, պատմություններ էր պատմում, օրինակներ էր բերում, դա է կոչվում, դենց դա է Օվերտոնի պատուհանը, երբ որ Օվերտոնի պատուհանը բացվում է, և վերջում արդեն լկտիաբար հայտարում են այն, ինչը մի քանի տարի առաջ նույնիսկ կվախենար դրա մասին նեղ շրջապատում խոսել, դա հենց Օվերտոնի պատուհանը հենց դա է, և նույնը վերաբերում է կրթական ծրագրերին, հիշում եք Լանզերոտեի, տխրահրճակ Լանզերոտեի կոնվենցիան, Ստամբուլյան կոնվենցիան, որը այս հայրենադավ խմբավորմանը նախորդող իշխանությունները ստորագրել էին, բայց չէին վավերացրել, բայց ստորագրել էին, սա խնդրում եմ հաշվի առնել, նրանք այդ մնացած վերջնական գործը թողել են այս հայրենադավերի վրա, որոնց հետ ինչի համար և բերել են իշխանության, և սրանք արդեն առանց որևիցե մի նրանցս երևույթին համոզված են, որ ժողովրդի դիմադրողականությունը կոտրված է, ժողովուրդը այլևս ոտքի կանգնելու ունակ չէ, և նրանք պարզապես հիմա փորձում են տարբեր կետերին խփելով ճակած ողնաշարը մեր ազգի փորձում են փշրել, որովհետև այն ճակ է տվել, բայց դեռ չի փշրվել, և նրանք ման են գալի հատուկ տեղեր, որտեղից, նու գիտեք, հա, փայտ ջարդելուց հատուկ տեղ կա, որտեղ խփում ես, փայտը կոտրվում է, հիմա նրանք փորձում են գտնել այն տեղերը, որով նրանք կկոդրեն հիմնովին, կփշրեն մեր ազգի ողնաշարը, ինչպես նրանք հիմա փորձում են անեն բանակի հետ, և նրանց գրեթե հաջողվել է, ինչպես նրանք անում են կրթության հետ, ընդ որում ես ձեզ ասեմ, կրթությունը ամենակարևոր ոլորտներից է, եթե չասեմ ամենակարևոր, եթե կա 3 կարևորագույն ոլորտ, դա առողջապահությունը, կրթությունը և պաշտպանության ոլորտը, կրթությունը երևի համար մեկն է, որովհետև այդ կրթահամակարգն է տալիս հերոս տղերք, այդ կրթահամակարգը տվեց 88-ին այն տղաներին, որոնք որսորդական հրացանով և հացի դանակով դուրս եկան սովետական լավ զինված այն ժամանակով զորքի դեմ, և չվախեցան, նրանք գնացին առաջ, դա սովետական կրթահամակարգն էր, հիմա ինչ են փորձում անեն երիտասարդների հետ, մանկապարտեզից սարքել Կոսմոպոլիտ, հայրենիքը չսիրող տարածք, որտեղ ապրում եմ, այնտեղ իմ հայրենիքն, այդ գաղափարներն են ներշնչում, ինչ վերաբերում է ԱՄՆ դեսպանի հայտարարությանից, ես ասեմ, նա ոչինչ ոչ մի նոր բան չասեց, այսպես կոչված ճակերտավոր հայասեր կոնգրեսական Ադամ Շիֆը, դա Հայաստանի Հանրապետության ազգային առաջին ալիքով, հիշում եք, երբ որ Skype հարցազրույց էր տալի, նա դա ասեց, և դա չգտավ համապատասխան արձագանք ոչ միայն այսպես կոչված այս իշխանության, այս հայրենադավ խմբավորման, այն նաև ընդդիմության կողմից չգտավ այդ որևիցե մի լուրջ արձագանք։ Քանի անգամ ասեն, պարոն Գրիգորյան, որ վերջապես հասկանան, որ այսպես ասած հույս այն կողմից չկա։ Հարցը, մեր հույսը եղել է, կա և կլինի միայն մեր Տեր Աստված։ Ինչ վերաբերում է
Այդ հայտարարությանը ես դեռ չեմ լսել մեր այսպես կոչված անդիմադիրներից եւ որևիցե մեկը, որպեսզի լուր դատապարտի այդ հայտարարությունը։ Եվ ես մնում եմ իմ կարծիքին, որ եւ ընդդիմությունը, եւ իշխանությունը այստեղ երկու խումբ են, հա, համագործակցում են միասին, երկուսն էլ կատարում են տարբեր իհարկե գործողություններ, բայց որոնք ուղղված են մեկ նպատակի, եւ այդ նպատակը դա ԱՄՆ կառավարության եւ Մեծ Բրիտանիայի կառավարությունների նպատակն է։ Ես դա ձեզ ասել եմ 2 տարի առաջ, ես դա ձեզ ասել եմ նախորդ տարի, երբ որ հիշում եք այսպես կոչված անդիմության շարժում, դիմադրության շարժում, հիշում եք, ես ձեզ ասեցի եւ ինչ վաղճան դա ունեցավ։ Եվ մնում եմ նույն կարծիքի, որ այսօր ամբողջ անդիմադիր դաշտը դե ֆակտո ուզուրպացված է ԱՄՆ-ի եւ Մեծ Բրիտանիայի շահերին ծառայող ցանցերով, որոնք տիրապետում են ռեսուրսների, տիրապետում են ԶԼՄ-ների, եւ նրանք ամեն գնով թույլ չեն տալի իրական անդիմադիրները մտնեն դաշտ։ Նրանք փորձում են լրացնել բոլորին, որպեսզի առաջ տանեն այն օրակարգը, որը իրենց թելադրված է, իրենց չեմ խոշի ասեմ տերերի կողմից։ Բայց հիմա անդիմությունը կարծես կոնսոլիդացվում է հայակվեի, հա, շուրջ եւ այս նախաձեռնությամբ նրանք հույս ունեն, որ վերջապես ժողովրդի մեջքը կուղի, պայքարի դուրս կգա այս տարբերակով։ Այդ հայակվե նախաձեռնությունը միտված է ինք նպատակը որն է։ Նպատակը քրեականացնել ցեղասպանությունը ուրացողներին եւ Արցախը հանկարծ չլինի այլ երկրի կազմում այս երկու կետով, պաստորեն քրեակ այնտեղ 10-ից քանի տարի նախատեսվում է քրեական պատիժ։ Լավ, շատ լավ հնչում է, շատ պոզիտիվ նախաձեռնություն է, եթե, բայց ես ձեզ մի հատ հարց տամ, էլի, ուրեմն քրեականացնելու մասով ի՞նչն է խանգարում առանց ստորագրահավաք անդիմադիրները այդ օրինագիծը տանն ազգային ժողով։ Ի՞նչն է խանգարում։ Ընդ մի անգամից մերժի իշխանությունը։ Իսկ այս դեպքում չի մերժի։ Դրանից հետո 50,000-ից հետո կհավաքեն 300,000 եւ կդիմեն սահմանադրական դատարան արդեն առանց ազգային ժողովի։ Ժողովուրդը մի հատ լավ խոսք ունի, երբ որ ասում են «Էշ մի սատկի գարուն կգա», հա։ Հիմա դուք ո՞նց եք տեսնում։ Մեր թշնամին այնտեղ սպասում է, երբ որ նրանք կհավաքեն 50,000 ձայն, հետո 300,000 ձայն։ Իսկ ես լիովին այլ կարծիք ունեմ, իմ անձնական կարծիք այս պրոցեսի մասին լիովին այլ է։ Դա քրեականացնելը այս պարագայում, այս խմբավորման հետ, եթե մարդկանց թվում է, որ նրանք այս խմբավորման հետ կարող են, եթե ընդունենք, որ նրանք իրոք ընդդիմադիր են, այլ ոչ թե ինչպես ես եմ մտածում, կատարում են իրենց հանձնարարության մասը, եթե նրանք ընդունենք պայմանականորեն, որ ընդդիմադիր են, եթե նրանք իրոք հույս ունեն, որ նրանք կարող են 50,000 ձայն հավաքել, մտնել, քրեականացնել եւ չմերժվել, նրանք դա ամբողջունակություն է։ Իսկ եթե նրանց թվում է, որ 300,000 ձայնով նրանք կփորձեն քրեականացնել, ապա դա, գիտեք, առհասարակ մեր երկրում շատ հարցեր կային, շատ խնդիրներ կային, որ պետք է քրեականացվեն եւ չքրեականացվեցին, այդ թվում ցեղասպանության ժխտումը, հայոց մեծ եղեռնի ժխտումը, որը չարվեց այս իշխան, այս հայրենադավերին իշխանության բերած քաղաքական համագումն, պաստորին այս, դե գիտեք, հիմա անում են այն ժամանակ, երբ որ Արցախը կանգնած է արդեն ցեղասպանության եզրին, եւ ես պետք է պարզապես հայտարարեմ, որ ընդդիմությունը բացարձակապես որևիցե դեր չի խաղում Արցախի պաշտպանության գործում այսօր։ Միակ երաշխիքը այսօր վերևում Տեր Աստված, ներքևում ռուս զինվորը, որ դեռ Արցախը այսօր հայկական է, այնինչ որ մնացել է Արցախի Հանրապետությունից, եւ այդ մանիպուլյացիաները, այդ ստերը պետք չեն։ Գիտեք, արդեն մենք հասել ենք մի հանգրվանի, որտեղ կրկին մանիպուլացնելը, ստելը, դա արդեն հանցագործությունից վերան է, հասկանում եք։ Եվ ես հասկանում եմ, որ մարդիկ հանձնարարություն ունեն, նրանք դա պետք է կատարեն, բայց ես ամենևին էլ չեմ կարծում, որ սա քրեականացնելու կամ
Ինչ է նշանակում Արցախը երբեք չլինի Ադրբեջանի կազմում։ Այսինքն, եթե հնարավոր էր դա անել ստորաբյա հավաքով, ես գիտեմ, հոդվածը այլ երկրի կազմում է, ոչ թե այլ երկրի, ահա, տեսեք, հիմա եկանք մենք ամենակարևորին, նախ ասեմ, 1000 փառք մեր բոլոր մարտիրոսներին, ով իր կյանքը մեր հայրենիքը պաշտպանելու համար 5000-ից ավել մարտիրոսներ, ուրեմն հնարավոր էր ընդամենը ստորաբրա հավաքով Արցախը չթողնել Ադրբեջանի կազմ, հա՞, ձեզ չի թվում, որ դա շատ նման է մի պատմության, հա, այս հայրենադավ խմբավորման պարագլուխը, որ ասեց նույն արդյունքը կունենայինք, բայց առանց պատերազմի։ Բա եթե ստորաբրա հավաքով դա հնարավոր էր, մեր տղաները, մենք բոլորս, մենք հոգեկան խնդիրներ ունեինք, աննորմալ էինք, կամ հիմար էինք, մենք գնում էինք կռվելու, եթե դա հնարավոր էր ընդամենը ստորագրա հավաքով անել, հա՞, մի հատ այդ տրամաբանական հարցին որևիցե մեկը կարող է ինձ պատասխանել, այսինքն մեր բոլոր մարտիրոսները, մեր եղբայրները գնացին, նահատակվեցին, մարտիրոսվեցին հանուն հայրենիքի, հնարավոր էր ընդամենը մի հատ ստորագրահավաք կազմակերպել, ես համոզված եմ, որ եթե այդ ստորագրահավաքը լիներ պատերազմից առաջ, 100% բնակչության 100%-ը գրեթե ստորագրություն կդներ այդ նախաձեռնության տակ, բայց եթե դա իրական գործիք է, եկեք լուրջ խոսենք, էլի, իսկ ինչ վերաբերում է երկրորդ մասին ձեր հարցի, երկրորդ մասին, հա, որ որևիցե մի երկրում, այստեղ է թաղված շանգլուխը, ասեմ ինչու, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը ըստ օդում կախված հավաստի լուրերի, Ռուսաստանի Դաշնությունը տեսնելով, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը բռնազավթած հայրենադավերի խմբավորումը և ընդդիմադիր դաշտում գործող իրենց ընկերները ձեռք ձեռքի տված աշխատում են Ռուսաստանին տարածաշրջանից հանելու ուղղությամբ և նրանց բացարձակապես չի հետաքրքրում, թե ինչ կլինի Արցախի հետ։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը նաև դիտարկում է այն հնարավորությունը Արցախը պահել հայկական, բայց Ռուսաստանի որպես մաս, բայց հայկականությունը պահել Արցախի, հաշվի առնելով, որ Արցախը դա հնավուրց հայկական հող է, մշակույթի տեսակետից, ամեն ինչի պատմության տեսակետից, այստեղ է թաղված գլուխը, շան, չասեմ ուրիշ բան է, էլի, որովհետև այլ երկրի կազմում չլինելը առաջին հերթին ուղված է հանկարծ Ռուսաստանի կազմում չլինի, այդ դա է այսօրվա, թե իշխանավոր խմբավորման ու թե ընդդիմության դրոշ ճոճողների ու այսպես լուրջ դեմքով Արցախի անունը շահարկողների նպատակը, որ Ռուսաստանը պետք է դուրս մղվի այս տարածաշրջանից, նրանք չեն ասում ստորագրահավաք, որ երբեք չլինի Ադրբեջանի կազմում, նրանք ասում են այլ երկրի կազմում, դուք հասկանում եք ինչպիսի նենք հաշվի չեն առնում, ձեզ կհակադարձեն, պարոն Գրիգորյան, կասեն, բա չեք ուզում Արցախը անկախ լինի, ինքնորոշման իրավունքի համար ենք պայքարում, լուրջ եք ասում, լուրջ եք ասում, այդ հակադարձողներից ես կտեսնեմ որևիցե մեկը, եթե ես չէի ուզում, կամ տղաները, մեր եղբայրները չէին ուզում, մենք ինչ գործ ունենք մարտի դաշտում, դուք էիք ուզում, մենք չէինք ուզում, հա, թե սերտիֆիկատով է այսօր Արցախի անկախությունը որոշվում, դա ընդհանրապես լկտ, արդեն պոպուլիզմ է, դա լկտի նենք մանիպուլյացիա է, նրանք վախենում են ասել, ըստիս, դա իմ կարծիքն է, հիմա այն ինչ որ ես խոսում եմ, ես կխնդրեմ հանդիսատեսն է հաշվի առնել, որ դա իմ անձնական կարծիքն է, թե իշխանությունը և թե ընդդիմությունը անում են ամեն ինչ նրա համար, որպեսզի Ռուսաստանին դուրս մղեն այս տարածաշրջանից, պարոն Գրիգորյան, այս կերպ կարելի ամեն ինչի մեջ, հա, խնդիր տեսնել, ասում են հավաք ենք անում, ասում են դա խնդիր չէ, դա խնդիր չէ, հավաքին էլի անուն եք դնում, ես անուն չեմ դնեմ, ինչու է գրած այլ երկրի կազմում, դուք այսօր հոյակապ գիտեք, որ Ռուսաստանի Դաշնությունն է ապահովում անվտանգությունը այն մի կտոր հայկական հողի, որը դեռևս մնացել է հայկական զինված ուժերի վերահսկողության տակ, ինչու եք ձեր ստորագրահավաքը
այլ երկրի, ոչ թե Ադրբեջանի կամ Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Ինչու՞։ Դժգոհ են ռուս խաղապահները, պարոն Գրիգորյան։ Մի վարկեն, հարցից պատասխանը չեմ ստանում ես։ Ինչու է ստորագրահավաքը այլ երկրի անվան տակ գնում եւ ոչ թե շեշտվում, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում կամ Թուրքիայի կազմում կամ ասենք Պարսկաստանի կազմում, ինչու՞։ Ինչու ենք շեշտում այլ երկրի։ Թե այս հարցի պատասխանը իրենք պետք է փնտրեն, եթե ունեն, իհարկե։ Իրենք հարցի պատասխանը շատ լավ գիտեն, բայց պարզապես ես նորից եմ ձեզ ասում, հարգելի հրանտ, ես երբեք չեմ եղել վճարովի մանիպուլյատոր, ինչպիսիք տասնյակներով այսօր վխտում են ընդդիմադիր դաշտում։ Ես երբեք չեմ եղել վարձու հաստիկային Facebook-ում գրառումներ կատարող։ Ես շիտակ մարդ եմ, ես ասել եմ այն, ինչ մտածում եմ, ես երբեք չեմ խափել իմ ժողովրդին, իմ ազգին երբեք չեմ խափել, անկախ նրանից, թե մարդիկ իրանց լկտի սուտը ոնց են փաթեթավորում, պրագմատիկ քաղաքականություն, real politics, ինչ ասես չեմ լսել, գիտեք, ժողովրդին խափելու համար ինչ ասես չեն, որ չեն օգտագործել, ինչպես Արցախի անունը օգտագործեցին տարիներ շարունակ, որպեսզի իշխանության մնան, բայց հարցը մնաց չլուծված։ Հիմա նույն ձև Արցախի անունը, այդ Սուրբ Հողի անունը, կներեք արտահայտությանս համար, տեղից ելնողը Արցախ փրկի չէ դառը։ Հլը մեկը տեղյա կա այդ ընդդիմադիր կոչվածներից, ինչը հիմա Արցախում կատարվում։ Ինչ իրավիճակ է այսօր Արցախում, որևից է մեկը տեղյա, տեղեկացված է, դիրքերում ինչ իրավիճակ է։ Արայք Հարությունյանը կարծես թե բացեց փակագծերը, ես մասը ներկայացրեց։ Ես հիմա ձեզ ասեմ, մենք խնդիր ունենք երկու հայկական հանրապետություններում ղեկավարության հետ, նույն ասենք, ես ձեզ այսպես ասեմ, տեսնում եք, հա, իրենց խմբավորման ներկայացուցիչները արդեն ճանաչում են Արցախը այս մեր հարևան չարորակ պետական նորագույացության կազմում հրապարակավ նման հայտարարություններ են անում, այսինքն սրանք միամիտ չէին ընտրված այս խմբավորումը։ Մեծամասնությունը այս խմբավորման ներկայացիչների, ռուսերեն դա հնչում է «Ձեզ ի բլագապավուչնախ սիմեի», հա, տարբեր տեսակի կտանքների ենթարկված, ոչ լիարժեք ընտանիքներից, սերի և երջանկության պակաս զգացող ընտանիքներից, ինչու չէ, ֆինանսական ծանր ճգնաժամ, այդ ամբողջը նրանց մեջ ձևավորել է ատելություն սեփական երկրի նկատմամբ, ատելություն Արցախի նկատմամբ, նրանց ընտանիքներում, դա իմ կարծիքն է, հաստ երևույթին այդ թեման անընդհատ շոշափվել է, արցարցվել է, որ այս ամբողջը Արցախի պատճառով, Արցախը որ չլիներ մենք լավ կապրենք եւ այլն, դա մանկուց գալիս է նրանց մոտ, նրանց մեծամասնությունը ատում է Արցախը, ատում է արցախցիներին, հասկանում եք, ատում է սեփական երկիրը, նրանց մեծամասնությունը նույնիսկ սեփական ընտանիքն է ատում, որովհետև այդ ընտանիքը իրեն չի կարողացել այն կյանքը ապահովել, որ ինքը կուզենար, դա այդ ընտրված, այսպես կոչված էակներն են այսօր բռնազավ, թե մեր երկրում իշխանությունը։ Հետևապես ելքը որն է, պարոն Գրիգորյան, հա, մեկ էլ հասնենք մի իրավիճակի, որ կամ այս կողմ, կամ այն կողմ, հա, արդեն որոշումներ կայացնելու ժամանակն է։ Գիտեք, որոշումներ կայացնելու ժամանակը եկել էր 2020 թվականի նոյեմբերի 10-ից հետո, երբ որ ընդդիմությունը, չեմ խորշի ասել, վախեցավ պարզապես վերցնել պատասխանատվություն երկրի համար։ Դրանից հետո եղան շատ առիթներ, բայց իմ խորին համոզմամբ այսօր նրանք, ով այսօր ուզուրպացրել է ընդդիմադիր դաշտը, որևիցե մի աղերս չունեն մեր պետության ապագայի հետ, մեր պետության անվտանգության հետ, նրանք լուծում են տեխնիկական խնդիրներ, որոնք նրանց պարտադրված են, այդ թվում նաև ավականո ընտրությունների մասնակցությունը, այդ թվում նաև այսպես կոչված ստորագրահավաքը, հա, ինձ կարող է շատերը հակադարձեն, կարող է շատերը վիրավորվեն, ես որևիցե մեկին վիրավորելու
նպատակ կամ միտում չունենք, ես պարզապես արտահայտում եմ դրանից, դե կներեք, նրանք ղալաթ են անում, ով նման բան ասում է, ինքը ղալաթ է անում, ուրեմն Արցախը սերտիֆիկատով չեն ազատագրել, Արցախը սերտիֆիկատով չեն պահել, այլ մեր տղաների, մեր հայորդիների մարտիրոսությունով ինչպես ասեմ, զոհաբերություններով իրանց արյան առողջության և անսաման սերի հաշվի իրենց հողի նկատմամբ, հա, և այս, գիտեք, 2018-ից հետո շատերը ասում են, վայ, բան, ամաչում են, որ նրանք դուրս են եկել փողոց, հասկանալով, գիտակցելով, թե ինչ էին նրանք մասնակցում, և ես կասեմ, նայեք այնպես չլինի, որ վաղը մյուսօրը այդ սերտիֆիկատը ամոթից ճղեք թափեք, որ հանգարց չհասկանան, որ դուք մասնակցում եք մի գործողության, որի վերջում, ինչպես պատվիրել են, ընդդիմության և իշխանության տերերը, ոչ թե առաջնորդերը, այլ նրանց տերերը, պատվիրել են, որ պետք է Արցախի հարցը հանրակվի ի դրվի Հայաստանում, և իհարկե հանրակվեն կկեղծվի, և իհարկե այս հայրենադավերի օրոք հանգարծակի կպարզվի, որ բնակչության 60 կամ 70%-ը հրաժարվում է Արցախից. Նայեք, ես դրանով դիմում եմ այս ստորագրահավաքին մասնակցողներին, հանգարծ վաղը մյուսօրը ամոթով չզգաք, որ դուք էլ դրա մի մասնիկն եք եղել, դուք իհարկե չեք ուզում, այդ մարդիկ, ով այսօր մեծամասնությունը ստորագրում են, նրանք ազնիվ մղումներով են դա անում, նրանք ազնիվ մղումներով են անում, իրոք նրանք մտածում են, որ նրանք դրանով ինչ-որ մի բանի օգնում են, ինչ-որ պայքարում են, ինչ-որ, բայց հարցը այդպես չի լուծվում, այս ամենի մասին գիտեն պարագլուխները այս հայրենադավերի խմբավորման, որը բռնազավթել է իշխանությունը, և ընդդիմության պարագլուխները, այսպես կոչված ընդդիմությանով իրեն ընդդիմություն է համարում, իսկ իմ կարծիքով նրանք ընդհանրապես այս հայրենադավերի ընդդիմադիր գործընկերներն են։ Պարոն Գրիգորյան, դուք անդրադարձաք ավականու ընտրություններին, արդեն տասնյակից ավել թեկնածուներ կան, ընդ որում բավականին նոր ուժեր են այստեղ հայտնվել, ինչ կասեք այս գործընթացի մասին, և ըստ էության փաստորեն թեժ ամառը անցավ և մտնում ենք ընտրավ պայքարի մեջ։ Գիտեք, այսօր սահմանադրության օրն է, տապալված սահմանադրության, սահմանադրության, որը տապալվեց բառացիորեն 2018 թվականի Միացյալ Ուժերով այդ ժամանակվա իշխանության և այս հայրենադավերի, տապալված սահմանադրության, օրինական ամենաթողության, ռուսերեն ասած բեսպրեծելի պայմաններում և այն պայմաններում, երբ որ 120 000 հայ մեր քույրերը, մեր եղբայրները կանգնած են ցեղասպանության եզրին, իսկ հարևան չարորակ էդ պետական նորագույացությունը սուր է ճոճում և հայտարարում է, որ պետք է վրեժ երեք, թե ինչ-որ նման օպերացիա իրականացնի, իմ համար ես անձամբ համարում եմ, որ որևից է մի ընտրություն, մասնակցել ավականու ընտրությանը, ինչ հիմնավորում ուզում է լինի, գիտեք, լսել եմ, սկզբից կվերցնենք քաղաքի իշխանությունը, հետո մարզի և այլն, հա, բոլորն այդքան հիմար են, որ թողնեն դուք սկզբից քաղաքի իշխանությունը վերցնեք հետո, դա ամբողջը անլուրջ է, դա ընդհանրապես քաղաքացիական է, արդյոք սատարում է, դա լկտի մանիպուլյացիա է, դա լկտի մանիպուլյացիա է, ասել եմ, նորից կրկնում եմ, որևիցե ընտրություն այս իրավիճակում լինել չի կարող, որևիցե մի ընտրության հայրենադավերի հետ գնալ չի կարելի, երկխոսության հայրենադավերի հետ գնալ չի կարելի, հայրենադավերը պետք է մաքրվեն, պետք է մաքրվեն, երկիրը պետք է ախտահանվի, ցանկացած ոք ըստիս, ով ասում է, դե գնանք, դե փորձենք, դե եզրեր գտնենք, դա կոլաբորացիոնիստ է, իմ համար նմանները կոլաբորացիոնիստ են, թշնամու հետ, թշնամին, որը կոտորում է քեզ, որը ոչնչացնում է քո փառապանց բանակը, որը ուրացել է ամեն ինչ, որը անցել է բոլոր կարմիր գծերը, որը սրբապիղծ է,
որը սրբապիղծ է, հասկանում եք, որ արդեն հայ առաքելական եկեղեցու հասցեին է բարբաջում հրապարակավ։ Ու գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, սա իմ ներքին զգացումն է, այս հայրենադավերը այնպես են իրենց պահում, կարծես թե նրանք համոզված են, որ նրանցից հետո պետությունը այլևս չի լինելու։ Նրանք այնպիսի քայլեր են անում, որոնք վկայում են, որ նրանք խորապես համոզված են, որ նրանցից հետո այլևս պետություն, հայկական պետականություն չի լինելու, նրանք պարժի չեն ենթարկվելու։ Բայց Նիկոլ Փաշինյանը ընտանիքով դուրս է գալիս փողոց Բոսնելու, տեսնում է, որ ամեն ինչ նորմալ է, ավտոբուս է նստում, որևէ խնդիր չկա։ Մեր ժողովրդի մեջ, դա միշտ այդպես է եղել, մեր ժողովուրդը այնպես պապական մեծ խոսքը էլի միշտ կեղտոտել է, կեղտոտել է, եւ մի խումբ տղաներ, մարտիրոսներ, իրանց արունով այդ կեղտը միշտ մաքրել են, ու դա շարնակվել է, մշտապես շարնակվել է, ցեղա 15 թվականի ցեղասպանությունը այն չսկսվեց 15 թվականին, այն սկսվեց Համիդյան շրջանից, 1894-ից այն սկսվեց, այս նույն պահվածքներ, այն ինչը հիմա այսօր դրսևորում են Երևանում ապրող հայերը, առանց հաշվի առնելու, թե ինչ է կատարվում Արցախում, հա՞։ Չեմ վստահում Արցախում որևիցե մի իշխանական թևի այսօր, եւ ես ասում եմ, որ արցախցիները իրենք են իրենց ճակատագրի տերը, այն որ այսօր դեռևս այդ ղեկավարությունն է այնտեղ, իմ կարծիքով դա ընդհանրապես մանիպուլյացիա է, մարդկանց ասել են մի շարժվեք, հանգարց ավելի վատ բան չլինի, հա, թե չէ արցախցիները վաղուց մաքրած կլինեին իրենց իշխանությունը հայրենադավերից։ Ինչ վերաբերում է նրան, ինչ կատարվում է այստեղ, նորից եմ կրկնում, մինչև մարդիկ, մեր մարդիկ այսպես են, հարևանի երեխան մարտիրոսվեց կամ զոհվեց, ինչ կա որ, հա, կգնան կցավակցեն եւ այլն, բայց երեկոյան կգնան խնջույքի միտեղ հրավառություն եւ այլն, բայց եթե իրա երեխան մարտիրոսվի ու հարևանը գնա, աշխարհի խոսքերը մտքում կասի, գետինը չի մտնում, իմ երեխան մարտիրոսվել է, ինքը գնում է խնջույքի, բայց ինքը նույնն է անում։ Մեր ժողովուրդը չի սովորում հա պատմությունից բան չի սովորացնում։ Հայրս, լուսահոգի հայրս ասում էր, եթե մի ազգին ցեղասպանությունը ոչինչ չսովորեցրեց, եթե ցեղասպանությունից բան չսովորեց մի ազգ, ուրեմն միայն Աստված կարող է այդ ազգին փոխել։ Բայց ամեն ինչ այդքան էլ վատ չէ, Նիկոլ Փաշինյան այսօր Սահմանադրության օրվա իր շնորհավորանքում տվյալներ է ներկայացնում, հա, 2018 թվականից հետո որքան է բարձրացել թոշակը, երկրում փող է շրջանառվում, այսինքն ժողովուրդն էլ ըստ էության շատ դժգոհ չէ, սոցիալական երկիր ենք, եւ ես չգիտեմ, դուք ասելով ժողովուրդում նկատի ունեք, աշխատավարձներն է բարձրացել, ես չեմ կարող հասկանալ, չեմ կարող կռահել, նույնիսկ ում դուք նկատի ունեք, ասելով ժողովուրդը դժգոհ չէ, ժողովուրդը գոհ է այն պայմաններում, երբ որ մեր արցախցի քույրերն ու եղբայրները 120,000-ից ավել, հասկանում եք, ես չեմ պատկերացնում մարդ, ով պետք է լինի, ինչ պետք է լինի, ոչ թե ով, այլ ինչ պետք է լինի, որ գող լինի, դուք հասկանում եք, կա կենթանական բնաստ, նման այսպիսի, ասենք, թոշակից եւ այլն գողունակություն հայտնողները այս պայմաններում, իմ համար ես նրանց չեմ կարող դիտարկել որպես լիարժեք բանականություն ունեցող, եթե չասեմ ավելին, շատ մեղմ եմ ասում, հա, չեմ ուզում վիրավորել որևիցե մեկին, թշնամին գալիս է, թշնամին, եթե նույնիսկ ասեմ, այն նրանց համար, ում Արցախը, ում համար Արցախը որևիցե մի բան չի, նրանք Արցախը երբեք չեն ընդունել եւ չեն ընդունում առ այսօր, այ պետք է նրանց համար ասեմ, գոնե սեփական մաշկի խաթր, հանում սեփական մաշկի, սրբապիղծ եք, ձեր գործն է, անհայրենիք եք, ձեր գործն է, ուրացել եք ամեն ինչ, ձեր գործն է, ձեր ստամոքսի գերին եք, ձեր գործն է, բայց իմացեք, որ Արցախով չի սահմանափակվելու, ձեր ստամոքսի հետևից է գալու, ձեր բնակարանի հետևից, ձեր կանանց հետևից, ձեր աղջիկների հետևից, թշնամին գալու է։ Ի դեպ, ստամոքսին, քանի որ անդրադարձանք, դուք գրառում եք կատարել, որ
David Karapetyan-ը, հա, նախկին թաղապետ Մալացիա Սեբաստիայի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ղեկավարի տեղակալ է նշանակվել, սա մի ամարտ է, ով բարձրագույնը չէր ավարտել, երբ թաղապետ էր աշխատում. Այս ոլորտում ինչ եք կարծում, ինչպիսի հույսեր կարելի է կապել այս անձի հետ, դուք այս ոլորտին շատ լավ եք տիրապետում, հա, լինելով նախկին պաշտոնյա այս դեպքում. Գիտեք, այս ոլորտը, ինչպես և նախկին բոլոր նշվածին ոլորտները առողջության և անվտանգության հետ կապ ունեցող, ուզուրպացված են, ընդ որում բարձր, ես չեմ ճանաչում ձեր կողմից նշված անձին, պարզապես ես գրառումը կատարել էի, ընդգծելու նրա կապը հայտնի օլիգարխի հետ, որը ի դեպ համարվում է նաև սննդամթերքի խոշորագույն ներկրողներից մեկը, իսկ որոշ տեսակների նաև մոնոպոլիստ ներկրող, հա, ըստ կվոտայի միայն նա է ներկրում որոշ սննդամթերք, այլևս ոչ մեկին թույլատրված չէ դա, նա ինչպես նախորդ իշխանության սրտի օլիգարխներ, հիմա այս իշխանության սրտի օլիգարխներից մեկն է, հա, ես ընդամենը այդ կապը ընդգծեցի, որովհետև եթե դա լիներ, ասենք, մի այլ երկրում, հետաքրքրությունների բախում կլիներ, հա, նման բան չեն անում, այդպիսի ակնհայտ, ասենք, կապ ունեցող, մի գուցերը շատ լավ աշխատի, ես չեմ կարող ասել, չնայած, նայած լավ աշխատի ում համար, մի կոմից ես պետք է ասեմ, որ ես չեմ կարող ասել, որ այսօր որևիցե մի պետական կառույց աշխատում է հանուն ժողովրդի բարօրության, բարեկեցության, բոլորը նրանք կատարում են պատվերներ, իսկ իրեն հարգող որևիցե մի մասնագետ չէր կարող իրեն թույլ տալ մնալ պետական համակարգում, դա վերաբերում է ոչ միայն ուժայիններին, նաև ոչ ուժայիններին, որովհետև մնալ պետական համակարգում այս իշխանության օրոք նշանակում է սեփական կենսագրության վրա մի հատ մեծ սև կետ դնել, խարանի պես, այսինքն նույնիսկ եթե դու ակնհայտ հարենադագությամ չես զբաղվել, դու կազմել ես պետական, այսպես կոչված պետական ապարատի մաս հայրենադավերի օրոք, եւ այդ նշանակումը, ինչպես նաեւ մնացած բոլոր նշանակումները, ես կռահում եմ, որ դրանք բոլորը պայմանավորված են ես ծառայելու են որոշակի նպատակների, հա, ինչ վերաբերում է սննդամթերքի անվտանգության ոլորտին, արդեն գիտեք 2018 թվականից այնտեղ այնպիսի բաներ են կատարվել, որ նույնիսկ ես մի ժամանակ մեկնաբանում էի, հետո ես հասկացա, որ մեկնաբանել այն, ինչ որ կատարվում է այսօր պետական ոլորտում, հա, դա նույնն է, ինչ որ մեկնաբանել այն, ինչ որ փորձել մեկնաբանել այն բարբաջանքը, որ այս հայրենադավերի պարագլուխը մեկ-մեկ դուրս է գալի ադամանդները, հա, չակերթավոր ներկայացնում մեր բնության մասին, մեր պատմության մասին, մեր ամեն ինչի մասին, ինքը սեփական ինչ որ տես բաներ ունի, հա, դա նույնն է, հասկանում եք, բայց ես ձեզ մի հատ բան ասեմ, որ ես կուզենայի շատ դուք ուշադրություն դարձնեք, նաև մեր հարգելի հանդիսատեսները, այսօր բանակը կազմակերպվում է, սա շատ կարևոր է, այն, որ այսօր հայկական փառապանց գեներալներից Միքայել Արզումանյանը առաջին հերթին ապօրինի պահվում է անազատության մեջ, որ փորձում են, նո, սլենգով ասած, գործ կարել, փորձում են իրեն մեղադրել Շուշիի կորստի մեջ, հա, ինչ այդպես չէ, որևիցե մի ընդդիմադիր ես չլսեցի դրա մասին խոսի, անազատության մեջը փառապանց գեներալ կրկին մարտական գեներալ Գրիգորի Խաչատուրովը, նո, իրա մասին ժամանակ խոսվում է, բայց Միքայել Արզումանյանի մասին առհասարակ չի խոսվում, առհասարակ որևիցե մի ընդդիմադիր չի խոսացել, ինչի ես սա շեշտեցի, ուրեմն ինչ որ նոր կրթական ծրագիր են փորձում մտցրել են, որ սպաները պետք է 3000 հարցի պատասխանեն, պատկերացրեք, մարտական սպա 3 պատերազմով անցած, փայլուն մարտական գործողություններ ղեկավարած, ոչնչացրած թշնամուն հողի, ջրի, օդի, չգիտեմ, 3000 հարց. Եվ եթե նա չկարողացավ պատասխանել այդ հարցերին, նրա աշխատավարձը կրճատվելու է, կիսվելու է, այսինքն անում են ամեն ինչ,
որպեսի մարտական տղաները, մարտական սպաները լքեն պաշտպանության ոլորտը։ Դուք ինչպես եք պատկերացնում, մարտ 14 օր դիրքերում կանգնած հերթապահի ու 3000 հարցին, ու ընդ որում այդ 3000 հարցը դրանք միայն մարտական պատրաստվածություն չէ, դրա մեջ բժշկության, առաջին օգնության եւ այլն, որը տեսականորեն կարելի է իմանալ, բայց դա պետք է կիրառվի այս նոր աճող սերնդի սպաների, այլ ոչ թե 50, 45, 60 տարեկան սպաներին, որոնք փայլուն մարտական ուղի ունեն անցած, որոնք ժամանակ չունեն ու չեն ունեցել այդ հարցերի պատասխանները։ Արայք Հարությունյանը տվեց դրա պատասխանը, ասում է, մեզ առաջարկում էին, որ պաշտպանության բանակը պետք է ծրվի, որպեսզի բանակցենք Ադրբեջանի հետ։ Դե դա նույն, ես ասել եմ 2 տարի առաջ, 1920 թվականին առաջ քաշվեցին Թուրքիայի կողմից պահանջներ ծրել բանակը, պահել ոստիկանական։ Նույն ամեն ինչ նույնն է։ Պարզապես այս հայրենադավերը կրկին կամաց-կամաց շատ դանդաղ են մոտենում այդ ամեն ինչին, վախենում են բացեի բաց ասեն, փորձում են սրա շրթերով, նրա շրթերով, անուղակի, հա, փորձում են սեփական գործողություններով կազմականդել բանակը, այն ինչ որ կատարվում է այսօր բանակում, այդ կոնկրետ այդ 3000 հարցի տեստավորումը, դա դիվերսիա է, դա ակնհայտ դիվերսիա է մեր մարտական սպաների դեմ, դա անթույլատրելի է։ Մեր ժողովուրդը պետք է հաշվի առնի, որ այդ 3000 հարցով նրանք մեր բանակը գլխատում են հիմնովին, արդեն այն, եթե գեներալներին, այդ փառապանց գեներալներին մեկուսացրել են, ազատազրկել են, հա, հիմա էլ այն միջին օղակը, մեր փառապանց սպաներ կան, որոնք թշնամու ատամները միշտ փշրում են, նրանցից սարսափում է թե թշնամին ու թե այս հայրենադավերը, որովհետև այդ տղաները նրանք պատվախնդիր տղաներ են։ 5 տարի մենք չկարողացանք էֆորիան հաղթահարել։ Ու նրա նպատակը գիտեք ինչն է։ Գլխավոր նպատակը, որպեսզի պարագլուխը հայրենադավերի հայտարարի, մեր սպաները անգրագետեն։ Դրա համար է մենք պատերազմը տանուլ տվինք։ Անգրագետ սպաներ են, չգիտեն թևի մեջ քանի երակ կա, չգիտեն, ասենք, առաջի օգնությունը ոնց են ցուցաբերում։ Փաշինյանը քնիչ հանձնաժողովում ասաց, որ փաստորեն մեղավոր էին բոլորը, բացի իրենից։ Գիտեք ինչ կա։ Լուսահոգի Արմեն Գրիգորյանը մի հատ իրենց այս խմբավորումից մի հատ օդիոս, մի հատ երևույթ կա։ Լուսահոգի Արմեն Գրիգորյանը մեր անունը դրել էր բեխերով ձու։ Նա ժամանակ առ ժամանակ, եթե դուք լսեք, որ դրանցից ո՞ր մեկը բերանը բացում է, ասենք, ազգային ժողով կոչվող այս տարածքում, հա, մեկը մյուսից շեդևր։ Այսինքն, նրանց, որ կողքից մեկը լսի, կմտածի, որ գիտեք, Բութանում տենց նախարարություն կա, երջանկության նախարարություն ա կոչվում։ Լուրջ եմ ասում, իրանք ունեն երջանկության նախարարություն, չգիտեմ ինչով այդ նախարարությունը զբաղվում, բայց հիմա ոնց որ երջանկության երկիր, երջանկության երկիր ա, որ մեկը բերանը բացում ա, քեզ թվում ա ծաղիկներ են օդում մի բուրմունք, բոլորը երջանիկ են եւ այլն։ Իսկ իրականում թշվառություն, մահ, հիվանդություն, դժբախտություն ամենուրեք։ Ամենուրեք դժբախտություն, ամենուրեք մահ։ Հասկանում եք, որի տարածումը շատ ակտիվ երկրում հնարավոր է, որ մասին է խոսքը, երջանիկ է։ Հետևեք գիշերը, որ դուք հետևեք երիտասարդները ինչ որ որոշ տեղեր տարբեր ինչ որ բաներ են փնտրում։ Դա արդեն ցուցիչային է։ Խոտերում են բան փնտրում, քայլի արանքներում են բան փնտրում, շքամուտքերում են բան փնտրում։ Մեր երիտասարդությանն են ոչնչացնում, մատղաշ սերնդին են ոչնչացնում։ Ոչնչացնում են բարի բուն իմաստով։ Մենք այսօր ունենք այնպիսի երիտասարդներ, որոնք այսօր պատրաստում են հայկական դրոշը բարձրացնել, իմիջիայլոց օգտվելով առիթից, ասեմ, մեր երկրի Կյոկուշին կարատեի ֆեդերացիան, մեր ֆեդերացիայի հավաքականը այս պահին մասնակցում է աշխարհի առաջնությանը Բուլղարիայում։ Նրանք այդ տղաները, աղջիկները, նրանք պատրաստվում են հայկական դրոշը բարձրացնել։ Նրանք էլ են մարտնչում, նրանք էլ իրենց ձևով են փորձում Հայաստանի անունը, մեր երկրի անունը բարձր պահել, թե հայկի, թե
թե Արցախի ու թե ողջ հայքի։ Եվ դրա հետ մեկտեղ այդ տեսակը պետք չի։ Այդ ուժեղ տեսակը, պայքարող տեսակը, մարտիկ տեսակը պետք չի այս հայրենադավերին։ Նրանք փորձում են ոչնչացնել, լղոզել, թմրանյութերի վրա նստացնել, ալկոհոլիզմ, չգիտեմ, միասեռամոլություն, կոսմոպոլիտիզմ, ինչ այլանդակություն ասես նրանք ու նրանք փորձում են եւ այլասերել այս արդեն այսպես կոչված թինեյջեր տարիքային խումբը եւ արմատներից են բռնում։ Մի նախադպրոցական հաստատությունները, դպրոցական հաստատություններում այլասերված ծրագրեր ներմուծելով։ Սա անպայման չի ցեղասպանություն իրականացնել զենքով, հա։ Գիտեք, երբ որ մարդ կորցնում է ձեռքը կամ ոտքը, նա հաշվանդամ է դառնում, բայց նրա ոգին իր մեջ է։ Նայեք մեր պատերազմի մասնակից տղաներին, ով հաշմանդամ է դարձել, նրանք հիմա էլ են պատրաստ կռվել, ոգին մեջն է, սրանք ուրիշ ձև չեմ կարող կոչել, այս հայրենադավերը փորձում են ոչ թե ամպուտացիայի ենթարկել ձեռքը կամ ոտքը, հոգին են ուզում, նրանց հոգին է պետք, նրանք հոգին են փորձում պղծել, նրանք հոգևորսությամբ են զբաղված, հոգևորսությամբ ոչ միայն աղանդներն են զբաղված փողոցում, իմիջիալոց եթե տեսնեք, աննախադեպ ակտիվացել են, ամեն քայլափոխում այդ իրանց ստենդերով կանգնած են, աննախադեպ ակտիվություն է, բոլոր կողմերից գրոհել են մեր ազգի վրա, բոլոր կողմերից հոգեկան, հոգու մշակույթային, բոլոր սպորտային, չգիտեմ, զինվորական, բոլոր ոլորտներում են գրոհում, եւ այս պայմաններում դուք ասում եք ընտրություն, դա գիտեք, դա արդեն ծիծաղալու չի, դա կատակ չի, դա տրագեդիա, արդեն դա ինչպես ասեմ, ողբերգություն է, չէ։ Այս պայմաններում, երբ որ մարդիկ գնում են ընտրության, ես ընդամենը մեկ բան ըստ իս, նրանք մտածում են սեփական անձի մասին, սեփական հարմարավետության մասին, չի կարող երկրով ապրողը, երկրի անվտանգությամբ, ժողովրդի անվտանգությամբ ապրողը մտածել այսօր ընտրությունների մասին։ Միակ բանը, որի մասին պետք է այսօր մտածել, մաքրել երկիրը։ Այդ, որ ասում են, օրենքով նախատեսված է, ի՞նչ օրենք, որ օրենքով։ Այն, որ մարդկանց սպանում են ու հետքերը չեն գտնում, ով է սպանել։ Մարդ ձու է գողանում, բերում են ոստիկանության հատուկ ծրագիր կա, ցույց են տալի, մարդը սովից մի հատ ձու կամ մի հատ հավ է գողանում, որ սովից երեխաները չմեռնեն, որ էպիտա հարևանի հավին գողանում է, խայտառակ են անում ամբողջ երկրով մեկ։ Մարդկանց կամերաների դեմը գնդակահարում են, սպանում են, դանակահարում են, չեն գտնվում։ Մարդկանց դիակներ են գտնում այս հյուրանոցում, այս գետում, այնտեղ։ Դուք ուզում եք ասեք, որ այս պայմաններում ընտրության գնալ, կամ այս պայմաններում ստորագրահավաք։ Գտել եմ եւ գտնում եմ, որ սա խաղ է, կեղտոտ, նենք, պիղծ խաղ է, ուղված որոշ անձերի բարեկեցությունը էլ ավելի բարեկեցիկ դարձնելու, եւ իրենց խամաճիկների իհարկե, որոնք այսպես սեղանի տակ շնիկների պես պոչը թափահարելով, երբ որ հացը կուտեն, փշուրները կմաքրեն, մի երկու բանը նրանց կընգնի, նրանք դրանից էլ են գոհ։ Իսկ այն, ինչ այսօր է պետք, ասել եմ եւ նորից կրկնում եմ, ոչ թե քաղաքական պրագմատիկ գործիչներ, այլ զինվորականները եւ կամավորները, դա են այն երկու խումբը, ով այսօր ի վիճակի է փրկել երկիրը, թե Արցախում ու թե ողջ հայքում։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից։